Ինչ է փոխելու միասնության թևերի նոր հարկային համակարգը ՓՄՑ կյանքում։ Դու ունես խանութ, որտեղ աշխատում է 8 մարդ։ Խանութի աշխատավարձային ֆոնդը 36 միլիոն դրամ է, տարեկան շրջանառությունը 100 միլիոն դրամ։ Հիմա դու տարեկան վճարում ես 17,2 միլիոն դրամի հարկ, որը ներառում է 10% շրջանառության հարկ, 20% եկամտային հարկ։ Բայց Քո հարկային բեռը թեթևանալու է 2026 թվականի հունիսի 7-ից հետո, որովհետև միասնության թևերի ձևավորված կառավարության նախաձեռնած օրենսդրական փոփոխության արդյունքում 17,2 միլիոն դրամ հարկի փոխարեն վճարելու ես 11,48 միլիոն դրամ։ Վճարելու ես 5% առևտրի հարկ, 18% եկամտային հարկ։ Արդյունքում խնայելու ես 5,72 միլիոն դրամ։